Այս շաբաթ սկանդալ պայթեց շքեղ կյանքը մերժելու եկած իշխանության ներկայացուցիչներից մեկի համար, երբ առողջության իրավունք հասարակական կազմակերպության նախագահը բացահայտեց, որ բժշկի մեկ հիվանդ բուժելու արժեքը պոլիկլինիկայում 200 դրամ է, իսկ նախարարի պայուսակը 1.200.000 դրամ։ Եվ այո, նախարարի 3157 դոլարանոց պայուսակը դարձավ քննարկման առարկա։ Ինչպես Պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանի տիկնոջ Ռուզան Խաչատրյանի թանկարժեք արտահայտությունը լուքն էր քննարկվում։ Ժողովուրդ օրաթերթի լրագրողը փորձեց պարզել, ինչ արժե նախարարի երեկվա հագու կապը, ինչպես է նախարար Ավանեսյանը իր աշխատավարձից ավելի թանկ պայուսակ գնել։ Անահիտ Ավանեսյանը ժպտաց, անկեղծացավ ու մանրամասնեց, որ ոչ մի բրենդային հագուստ չունի։ 1 միլիոնից ավել աշխատավարձ ստացող եւ ես իմ եկամուտները եւ իմ ընտանիքի եկամուտները ամեն տարի հայտարարագրում եմ։ Այդ հայտարարագիրը տեսնելուց դուք ինքներդ կարող եք տեսնել, որ այո, ես կարող եմ ունենալ 1-2 պայուսակ եւ դրա մեջ որևէ խնդիր չեմ տեսնում։ Տիկին նախարար, անգամ կոշիկների արժեքն էին գրում, որ օրինակ այս կոշիկները այս հայտնի բրենդային խանութում արժե 600.000 դրամ։ Այդքան արժե։ Ես 600.000 դրամանոց կոշիկ չունեմ։ Իսկ գոտին 170.000 դրամ։ Էլի չունեմ։ Այսինքն այդ գոտին 170.000 դրամ չէ։ Այսօր գոնե վերլուծենք ձեր հանդերձանքը։ Օրինակ կոստյումը, շալվարը, կոշիկների արժեքը, գիտեք ինչքան է։ Կարող եմ հանել նայել, սա ամերիկյան բրենդ է, շատ պարզ բրենդ է, Aritzia, կարող եք մտնել, նայել, գտնել եւ ճիշտ արժեքը տպագրել։ Իսկ դուք չեք ասի արժեքը։ Չէ, չեմ հիշում, բայց շատ բավական միջին կարգի մատչելի է։ Սա կարծեմ 100 քանի դոլար արժեր եւ նույնը կարծեմ մյուս կտորը։ Նախարարը թույլ է տվել ունենալ բրենդային թանկարժեք մեկ պայուսակ։ Այդ դեպքում այդ ամիս նա եւ ընտանիքի անդամներն ինչպես են ապրել։ Նախարարը կարող է օրինակ այսքան աշխատավարձ ստանալ եւ իրեն 1 կամ 2 անգամ թույլ տալ, բայց բոլորի մոտ հարցեր առաջանում, եթե նախարարը մոտ 1 միլիոն աշխատավարձ է ստանում, օրինակ 1.200.000, գրեթե 3.000 դոլարանոց պայուսակը, որ այդ ամիս առավ, այդ ամիս ինչով ապրեցին իրանք։ Նախարարը միայնակ չի ապրում, նախարարը ամուսին էլ ունի, մեր ընտանեկան բյուջեն գոյանում է իմ եւ ամուսնուս աշխատած գումարներով եւ այո, ես նորից եմ կրկնում, նախարարը իրավունք եւ հնարավորություն ունի ունենալ 1 կամ 2 պայուսակ, ես չունեմ տասնյակ նման պայուսակներ, ունեմ 1 պայուսակ եւ նախընտրում եմ ունենալ 1-ը, բայց լավը։ Այդ մեկն է Տիկին Ավանեսյան, թե էլի ունեք տենց լավ արժեք։ Նորից ասեցի, նման արժեքի չունեմ։ Այդ մեկը ձեզ մի անգամ թույլ եք տվել։ Այո, 1 անգամ թույլ եմ տվել։ Նախարարն ասում է՝ միայն 1 թանկարժեք պայուսակ ունեմ, բայց չի մանրամասնում, թե որն է էժանի սահմանը։ Համաձայնեք, որ սա ոչ թե ֆեշն պատմություն է, այլ քաղաքական միֆ։ Հարկ է նշել նաև, որ նախարարի կոշիկները գոտին էին բավական թանկարժեք, եթե դրանք բրենդային են, ապա նախարարի այս ֆոտոյի գոտին արժե մոտ 180.000 դրամ։ Իսկ կատվազգի կենդանիների մորթու տպագրությամբ կոշիկները մոտ 600.000 դրամ։ Իսկ ինչ է պարզում հենց ինքը, նախարարը։ Կոշիկները Տիկին նախարար։ Կոշիկները կարող եք ինքներդ բացել, տեսնել։ Ես 600.000 դրամով կոշիկ չեմ առել։ Իհարկե նախարարն ունի լիարժեք իրավունք ընտրելու իր ոճը, գնելու իրեն դուր եկած իրերը, բայց թափանցիկության մասին խոսող ՔՊ պաշտոնյան ավելի թափանցիկ պետք է լինի։ Առավելևս երբ առողջապահության ոլորտում բժիշկները, բուժաշխատողները պայքարում են աշխատավարձերի բարձրացման համար, այս ֆոնին նախարարի պայուսակի գինն այլ հնչողություն է ստանում։ Հետևաբար, ինչ արժեքի հագուստով էր նախարարը աշխատանքի ներկայացել խորհրդարանում։ Ժողովուրդ օրաթերթը նախարարից հետաքրքրվեց նաև նրա կրած զարդերի մասին։ Թանկարժեք մետաղ է, թե ոչ, քանի որ աչքի է զարնում։ Այսօր բոլորի աչքը ծակել էր նախարարի ոսկյա իրերը։ Սա էլ խնդրեմ, բիժու է, ոսկի չի, սա էլ բիժու է, ոսկի չի։ Ես ընդհանրապես նման հաստության ոսկի չունեմ։ Ունեմ բազմաթիվ բիժուներ եւ շատ սիրում եմ բիժուներ։ Բիժու նշանակում է, որ ուղակի ապակի է եւ ուղակի մետաղ է։ Այսպիսով նախարարի հետ վերլուծեցինք նրա լուքը, որը իրապես կոստյումի մասով գոնե շատ թանկ չէր։ Ամերիկյան կայքում այս կոստյումն արժեր 106.000 դրամ։ Հավանաբար այդքան էլ տաբատը։ Մյուս նախարարների հետ նրանց հագուստի վերլուծությունը առաջիկայում։